Հայրերը ողբում են որդիների մահը։ Գազայում, Ջաբալիայի դիահերձարանում։ Նրանք գեր բնակեցված թաղամաս են թիրախավորել, այնտեղ բազմաթիվ երեխաներ են ապրում։ Գազայի մեկ այլ հատվածում հարյուրավոր մարդիկ տոնում են, որ քաղաքի վրա դադարել են ռումբեր տեղալ։ Մենք ուրախ ենք, որ էլ չեն կրակելու, երեխաներ էին զոհվում, կյանքը դժոխքի էր վերածվել։ Գրեթե 3 օր փոխադարձ հրթիռակոծությունից սպառնալիքներից հետո Իսրայելն ու Պաղեստինը 3-3-օյան կրակը դադարեցնելու պայմանավորվածություն են ձեռք բերել։ Եգիպտոսն է միջնորդել, որ ռազմական բախումը դադարի։ Իսրայելն է օրեր առաջ պատերազմով սպառնացել իսլամական ջիհադ խմբավորմանը, եթե նրանք իրենց հակատանկային ստորաբաժանումները չհանեն սահմանից։ Մինչև հրադադարը միայն գիրակի առավոտյան Գազայում 5 մարդ է զոհվել իսրայելական բանակի հրթիռային հարվածներից, այդ թվում 3 երեխա։ Պաղեստինի վարչապետը ցույց է տալիս պաղեստինցի երեխաների լուսանկարներ։ Նրանք զոհվել են իսրայելական հարվածներից։ Պաղեստինի առողջապահության նախարարությունը հայտնում է, որ 3 օրում ավելի քան 40 մարդ է զոհվել, այդ թվում 5 երեխա, հարյուրավոր մարդիկ վիրավոր են։ Իսրայելական կողմը հայտնում է, թե զոհեր չունի, շնորհիվ երկաթե գմբեթ հակահրթիռային համակարգերի, որոնք Իսրայելի պաշտպանության բանակի փոխանցմամբ հրթիռները խոցում են 97% ճշգրտությամբ։ 3 օրում Իսրայելի բնակավայրերի ուղությամբ գրեթե 600 հրթիռ է արձակել իսլամական ջիհադ խմբավորումը։ Իրավիճակը շատ ծանր է, տառապանքը մեծ է, սարսափելի է։ Տները ամբողջովին ավերված են, իսկ նահատակները կտոր-կտոր են եղել շենքերի տակ։ Տեխնիկան դժվարությամբ է աշխատում, քանի որ ամեն տեղ կարող է մարդու մարմին լինել։ Պաղեստինա-իսրայելական սահմանին իրավիճակը կրկին լարվեց, երբ Իսրայելը արշալույս կոչվող ռազմական գործողություններ սկսեց ուրբաթ։ Ավիահարվածներ հասցրեց Գազայի հատվածում տեղակայված իսլամիստների ճամբարներին։ Հետո որպես պատասխան Իսրայելը հրթիռակոծվեց Գազայից։ Իսրայելի ուժերը զինամթերքի արտադրամասերի, զենքի պահեստների և իսլամական ջիհադ արմատական պաղեստինյան խմբավորման դիրքերին հարվածեցին։ Ձերբակալեցին խմբավորման մոտ 2 տասնյակ անդամի։ Սպանեցին իսլամական ջիհադի բարձրաստիճան ղեկավար Թայսիր ալ-Ջաբարին։ Գանը Մովսիսյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։